Եթերում Քյավառ հեռուստաընկերության գեղամա օր լրատվականն է այսօր 27 օգոստոսի օրը 5 շաբթի բարի երեկո։ Ճամբարակ համայնքի դպրաբակ բարեպատ Կալավան մարզային նշանակության ճանապարհը հիմնանորոգվում է։ Մարզի համար նաև զբոսաշրջային լուրջ կարևորություն ունեցող ճանապարհահատվածն ասֆալտապատվելու եւ կահավորվելու է 3 բնակավայրերում, կառուցվելու են մայթեր, ջրահեռացման համակարգեր։ Ճանապարհաշինությունն իրականացվում է պետական բյուջեի միջոցներով։ Ճամբարակ համայնքում հիմնանորոգվում է դպրաբակ բարեպատ Կալավան ճանապարհի 8 կիլոմետր երկարությամբ հատվածը։ Զբոսաշրջային կարևոր նշանակության հողային այս ճանապարհն առաջին անգամ ասֆալտապատ կլինի։ Շինարարական աշխատանքների պատվիրատուն Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն է։ Ճամբարակ համայնքը ինքը ընդհանուր շատ հետաքրքիր բնակլիմայական գոտու վրա է գտնվում եւ մենք գտնվում ենք հենց այս անտառային գոտում, որ Կալավան բնակավայրն է գտնվում, ինքը մեծ ներուժ ունի զբոսաշրջության զարգացման հետ կապված եւ հենց այս նկատառումներից ելնելով առաջնահերթություն ա տվել պետությունը, կառավարությունը։ Ճանապարհաշինությունը ներառում է խճային հիմքի, երկշերտ ասֆալտ-բետոնե ծածկի, ջրահեռացման համակարգի տեղադրում, բնակավայրերի ներսում մայթերի կառուցում։ Ասֆալտապատվող ճանապարհի մակերեսը 57,600 քառակուսի մետր է, եւս 1033 քառակուսի մետր մակերեսով ասֆալտապատում էլ կիրականացվի ճանապարհի մուտքերում եւ իջատեղերում։ Աշխատանքների համար պետբյուջեից հատկացվել է 1 միլիարդ 51 միլիոն դրամ։ Այս պահին այստեղ որ մենք կանգնած ենք, կառուցում ենք կամուրջ կոչված, այսինքն ավելի ճիշտ երկաթբետոնյա խողովակներ, երկու հատ իրար կողքի երկուսով 5-16 մետր երկարությունով, որը նույնպես հանդիսանում է ճանապարհի ինչ-որ հատվածը, ունենք էլի կամուրջ սկզբնական մասում վերակառուցելու։ 3 բնակավայրը կապող ճանապարհի բարեկարգումը կնպաստի Ճամբարակ համայնքի տնտեսական զարգացմանը, ասում է համայնքի ղեկավարի տեղակալը։ Լուրջ խթան կլինի նաև սեփական եկամուտների հավաքագրման առումով։ Հուսով ենք, որ հյուրատների քանակը կավելանա, ներդրողներ կմիանան, արդեն չնայած կան տես բանավոր պայմանավորվածություններ, բայց ճանապարհի ավարտից հետո հույսով ենք, որ այս ամեն ինչը ամբողջական իրատեսքը կունենա եւ մեր այս հրաշք դրախտային վայրերը կծառայեն մեր բնակիչների, ինչու՞ չէ նաև դրսի հյուրերի համար։ Ճանապարհի շինարարությունն ավելի քան 70%-ով կատարված է, նախատեսվում է հիմնանորոգումն ավարտել այս տարվա դեկտեմբերին։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, գեղամա օր։ Վարդենիս քաղաքի ծովակալ Իսակովի փողոցը տասնամյակներ անց կրկին բարեկարգ եւ ասֆալտապատ է։ Շինարարությունն իրականացվել է սուբվենցիոն ծրագրով, կառավարության կողմից 73 միլիոն 899 հազար եւ Վարդենիս համայնքի կողմից 90 միլիոն 321 հազար դրամ համատեղ ներդրմամբ։ Փողոցի հիմնանորոգմամբ լուծվել է եւ հետիոտների եւ տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկության խնդիրը։ Վարդենիս քաղաքի ծովակալ Իսակովի 1444 մետր երկարությամբ փողոցն ավելի քան 4 տասնամյակ անց կրկին ասֆալտի երես կտեսնի։ Տրանսպորտային միջոցների համար գրեթե անանցանելի այս հատվածը հիմնանորոգվում է սուբվենցիոն ծրագրով։ Կառավարության եւ համայնքի ներդրած 164 միլիոն 200 հազար դրամով կկառուցվի ջրահեռացման ցանց, փողոցը կկահավորվի եւ կունենա մայթեր։ Կատարել ենք հիմքի հանում, ջրահեռացման վակելն ենք տեղադրել, պատրաստ է արդեն, հիմա էլ պատրաստվում ենք ասֆալտապատմանը։ Փոքր ավազներով մայթեր են կառուցվելու, վсё այդքան բաներ։ Ստեղծվում է ժամանակից եւ անվտանգ ենթակառուցվածք, որ տարիներ շարունակ կծառայի մեր բնակիչներին, քանի որ այս փողոցը քաղաքի հիմնական ճանապարհներից մեկն է ու դրա հիմնանորոգումը եւապես կբարելավի ինչպես երթևեկությունը, այնպես էլ մարդկանց առօրյա տեղաշարժը։ Այս փողոցը միացնում է Վիկտոր Համբարձումյան փողոցը եւ Անդրանիկի փողոցը, հատում են այդ փողոցները, որով իրականացնելու ենք համայնքի կենտրոնական փողոցների ծանրաբեռնվածության թեթևացում Իսակով փողոցի հաշվին։ Ճանապարհի շինարարությունը մեկնարկել էր հուլիսի 2-րդ կեսին եւ մինչեւ օգոստոսի վերջ արդեն ամբողջությամբ ավարտված կլինի։ Բավական խիտ բնակեցված փողոցում կվերականգնվի հետիոտների եւ տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկությունը, անցյալում կմնան ցեխն ու փոշին։ Ես 49 տարի բնակվում եմ այստեղ, մինակ 40 տարի առաջ է ասֆալտապատ տեղը, շատ
անորակ վիճակ էր, շատ, վերին աստիճանի։ Մեքենաների անցուդարձ вообще չկար։ Ընտիր աշխատանք է կատարվում ու արագ։ Անենց արագ չենք պատկերացնի, որ ասենց արագ գլներ ես ճանապարհներին։ Մեկ շինհրապարակ էլ գործում է Վարդենիսի մուտքային հատվածում։ Ընթացքի մեջ է քաղաքի հրապարակի հիմնանորոգումը։ Այստեղ լինելու է կանաչապատ տարածք եւ 25 մետր բարձրությամբ դրոշակաձող։ Շինարարության համար պահանջվող 16 միլիոն 230 հազար դրամը հատկացվել է համայնքային բյուջեից։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել ենք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։